Մարտի 12-ին առաջին անգամ Հոլանդիայի Նյուլանդ քաղաքի Վանդերֆալք հոտելում սպասվում է տարածաշրջանում նախադեպը ունեցող 5 ժամ տևողությամբ համերգային երեկո նվիրված կանանց և աղջիկների միամսյակին։ Արթուր Դավթյան 8 տարի դադարից հետո նա կրկին վերադառնում է՝ նոր շունչ, նոր խոսք, նոր ասելիք։ Իր ուրույն ձեռագիրն ունեցող երգչուհի Տաթև Ասատրյան, 6 տարվա բեմական պատմություն ունեցող պարային համույթ Aera Dance, օրվա հատուկ հյուրն է DJ Armani, տոմստին մեջ ներառում է անսահմանափակ հյուրասիրություն և օրվա գլխավոր մրցանակը ուղևորություն դեպի Հայաստան։ Տոմսերի համար կարող եք զանգահարել +31 777 777 717 հեռախոսի համարով կամ կարող եք ամրագրել օնլայն կարգով այցելելով www.admg.pro։ Համերգի սկիզբը ժամը 20:00-ին, երեկոն կվարի Նորայր Եղյանը։ Սիրով սպասում ենք ձեզ։